Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Կոնստիտուցիան չափը որոշում է օրենքով, եւ ոչ թե օրենքը խախտելով, այլ որ այսօր ազգային ժողովի 3-3-անից ազգային ժողովի բակում փշալարով մեքենա կանգնած, տենց է չափը գծում։ Կամ որ Կիրանցում ոստիկանները փակել են եւ ասում են ինչի հիման վրա եք փակել, ասում են հրաման են կատարում, իթ հրամանը ոչ մեկ ցույց տալի, տենց է չափը գծում։ Պետությունը վոլունտարիստական կազմակերպություն չի, պետությունը օրենքներով է առաջնորդում։ Ամեն դեպքում, պարոնակ եւ տիկնակ ԿՊԱ-ականներ, դուք սխալվում եք, սխալ եք հասկացել։ Ջորջ Օրվելի վեպը սխալ եք հասկացել։ Ջորջ Օրվելը այդ վեպը գրել է որպես նախազգուշացում դիկտատուրայի, վոլունտարիզմի, տոտալիտարիզմի դեմ։ Ինքը դա չէր գրել որպես ուղեցույց, պետական կառավարման ուղեցույց չէր գրել։ Այնտեղ այդ վեպում կար ճշմարտության նախարարություն, որը որոշակի պոստուլատներ էր քարոզում, ասում էր պատերազմը խաղաղությունը, ազատությունը, ստրկությունն է, տգիտությունը, ուժը, դուք հավատարիմ Օրվելի, ուրեմն հավատարիմ Օրվելի հակացություններին նմանատիպ պոստուլատներով եք փորձում մարդկանց ուղեղը լվանալ, ասում եք կեղծիքը լեգիտիմություն է, զիջումը, նվաճումը եւ շեդևր կապիտուլացիան հաղթանակ է։ Կապիտուլացիան հաղթանակ է։ Մենք ասում ենք ոչ թե 4-ը գյուղ հանձնել ենք, այլ մենք 4-ը գյուղ գրավել ենք Ադրբեջանից, խլել ենք մեր դեմ կռիվ սկսելու լեգիտիմությունը։ Ճուրտ Ադրբեջանը երբ է լեգիտիմություն փնտրել կռիվ սկսելու համար։ Փետրվարի 22-ին 88 թվի, երբ Խուժանը Աղդամից շարժվեց դեպի Խրամորդ։ Թե փետրվարի 28-ին 28-ին 88 թվի, թե առաջի Արցախյան պատերազմի ժամանակ, թե սեպտեմբերի 27-ին, թե Ջերմուկ լեգիտիմ իրավունք ուներ մտնելու, այդ ինչ լեգիտիմությունից է զրկում։ Լեգիտիմությունը ով է երաշխավորում, չեք էլ երաշխավորել չկա։ Ձեր միակ լեգիտիմությունը, որը փնտրում եք, Ադրբեջանի բարեհաճ վերաբերմունքն է։ Ադրբեջանին, ինչպես իմ գործընկերուհին նշեց, կարգել եք որպես լեգիտիմության եւ անվտանգության երաշխավոր, որտեղ ինչպես տեսակ մեր հպարտ ինքնիշխան հանրապետությունից բոլորը ձեռներ լվացել գնացել են։ Բոլորը, չկա մեկը, որ ասի կերաշխավորեմ, ի տարբերություն օրինակ այն միջազգային երաշխիքների։ Հիմա դա էլ չկա։ Հիմա լեգիտիմությունը որպես իրավունք, ասում ենք քարտեզներ։ Գաղտնի են պահում 88 թվի քարտեզը։ Ումի սեփական ժողովրդից սեփական տարածք։ Հետո հասկացան, որ չէ, երկար գաղտնիք պահել չեն լինի, պլաստինկ են փոխեցին, թեքեցին։ Այն ժամանակ ասում էին կադաստրի քարտեզ չկա, հիմա ասում են կադաստրի քարտեզ կա, բայց սխալ է, սխալ է այդ քարտեզը։ Լավ, իսկ կլինի սխալ լինի նենց, որ մի 100 մետր էլ Ադրբեջանից տարածք բերեիք, կլինի, չէ։ Հա, եղել է, բայց իհարկե եղել է, Նիկոլ Փաշինյանը 3 տարի առաջ այս օրերին, մայիսի 12-ին, եթե չեմ սխալվում, ասում էր Ադրբեջանը պետք է դուրս գա մայիսի 10-ի ելման դիրքեր, դուրս է եկել։ Հա, այև դուս կգա, կգաք ստեղից կասեք, հլը դեռ դուս չի եկել։ Ասում են քարտեզը որն է, ասում են 74-75 թվեր։ Հիմա կարդում ես հայտարարությունը, ասում են 69 թվականի ՀԽՍ եւ ադրբեջանական ԽՍ Գերագույն խորհրդների նախագահության, ստեղ կարծեմ դուք եք, պարոն Ալեքսանյան, ասում են դրա հիման վրա է քարտեզը, եթե սխալվում եմ ներողություն։ Ուրեմն կարծում եք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սովետական Գերագույն խորհրդի նախագահությունների հիման վրա է Գենշտաբը քարտեզ գծում։ Ժուրտ լուրջ եք ասում։ Ասում եմ, լեգիտիմություն ենք բերում։ Լեգիտիմություն ասելով Ադրբեջանի ոչ լեգիտիմ քայլերն եք խրախուսում։ Լավ, բայց ԿՊ-ն ԿՊ չէ լինի, եթե իր կրեդոին հավատարիմ չլիներ։ Մեղավոր են բոլորը իրանցից բացի։ Եվ քանի որ գիտեին, որ այդ քարտեզները կերևա, դուրս է գալու, դրանք համադրվեն այլ փաստաթղթերի հետ, ասում են, չէ, իրանցեցիներն են մեղավոր։
Ա եթե կիրանցեցիները չբողոքեին, չընդվզեին, որ իրանց հողը, իրանց երկիրը տալիս են Թուրքին, քարտեզն ավելի լավ կլիներ։ Դարով գիտեք ինչ եք անում, ավանսով ինդուլգենցիա եք առնում, որովհետև հայտարում եք, ասում եք սահմանազատումը լինելու է նույն սկզբունքով, իսկ նույն սկզբունքը միակողմանի կապիտուլյացիան է։ Այսօր ավանսով ինդուլգենցիա եք առնում և ժողովրդին վախեցնում եք, ասում եք հանկարծ դուք էլ չընդվզեք, որտեղ ավելի վատ կլինի։ Մի հատ էլ Ադրբեջանին ասեք ավելի վատ կլինի, չէ՞։ Այդ ոստիկանները որ կան, որ երեք եկել լսվել էին օրինակ Սիրարների այգի։ Գիտեք, այդ այգում Սիրո արգասիքները ծնողների հետ ման են գալիս։ Ինչի՞ եք այդքան ոստիկան բերել իրենք։ Լեգիտիմություն եք երևի քարոզում։ Մյուսը, այո, մեղավոր են բոլորը, բոլորը մեղավոր են, սաղ մեղավոր են, դուք անմեղ եք։ Մեղավոր են Ղարաբաղցիները, որ Ղարաբաղը տվեցին 100,000 Ղարաբաղցի, պետք է կրվեր 10 միլիոն Ադրբեջանի դեմ, այն պայմաններում, երբ առաջի անգամ Հայաստանը դավաճանեց իր հանձնառությանը որպես Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավոր, ձեր կառավարության օրոքը ընդունվել ազգային անվտանգության ռազմավարություն, դուք ձեր սկզբունքներին դավաճանեցիք, դուք ձեր ընդունած փաստաթղթին դավաճանեցիք։ Հիմա փորձենք հասկանալ ինչ տեղի ունեցավ Արցախում։ Մի արտասահմանցի Ջորդանո Բրունոն չէ, ֆոն Կլաուզևիցը, ասում էր, պատերազմը քաղաքականության շահանակությունն է։ Ինչ քաղաքականություն էր վարում Ադրբեջանը եւ Թուրքիան, պարզ է, կլանել Արցախը։ Ինչ քաղաքականություն էր վարում Հայաստանի Հանրապետությունը։ Գիտեք, երբ մենք ստեղ խոսում էինք 22 թվականի դեկտեմբերին հայտարարության մասին, և բանակցություններ եղան պարոն Վարդանյանի աշխատասենյակում, որին կար նաև պարոն Աղաջանյանը և Տիկին Կարապետյանը, ի՞նչ մեկ Տիկին Կարապետյանը ինչ ասացիք, ասիք Հայաստանը Արցախի պատանդը չի, ստեղ ասեցիք Հայաստանը Արցախին գրավ չենք դնի, ես էլ ասեցի այդ երկու տղամարդկանց մեջ միակ տղամարդը Մարիա Կարապետյանը, Փաշինյանը հայտարարում ասում է Արցախը պավադոկ էր, թոկ էր Հայաստանի վզին, բնականաբար եթե թոկ էր, պետք է այդ պավադոկը կտրել, չէ՞։ Լռություն պապանիկ։ Պարոն Խաչատրյան, իրակ լռություն խնդրում եմ, Արգերի գործընկերներ, լռություն Դահլիճում։ Ես կամ մի ածխում։ Պարոն Խաչատրյան, ես մի բան ասում էլի, տեսեք, որ դուք արդեր սկսում եք որակավորումներ տալ ով տղամարդովակին, հետո կնոջը ստորադասում եք տղամարդուն ասելով, որ Մարիա Կարապետյանը ամենատղամարդն էր տղամարդը։ Հա, գենդերության իմարտահայտությունը։ Ես լսեք, երի մի հատ պարոն Խաչատրյան, դա կարող է վիրավորական դիտվել էլի, ասենք բոլոր կանանց շրջանում, դրա համար խնդրում եմ չտալ որակումներ, որոնք կարող են դիտվել որպես վիրավորական, դրա հետ էր կապված աղմուկը, եւ խնդրում եմ, Արգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն պահպանել Դահլիճում եւ ռեպլիկներ չաներ տեղից։ Համեցեք, շարունակեք։ Ձեր միամի թվաց, թե դու բողոքեցիք, որ ասել էի, թե Արցախը ձեր համար, Արցախը պատանդ չենք պահելու, Հայաստանը Արցախը։ Պարզվում է գենդերային հարց է եղել, ներողություն եմ խնդրում, այն ժամանակ ասեիք, տարի ու կես առաջ ներողություն կխնդրեի։ Պաշնյանն ինչ ասում, ասում է, որոշ միջազգային կենտրոններ, մի կենտրոնի մասին չի, Արցախի հարցը օգտագործում էին որպես պավադոկ, թոկ։ Բնականաբար, եթե Արցախի հարցը թոկ է, Արցախը թոկ է, պետք է դեեք այդ թոկը, ու կդրվեց այդ թոկը, և ստեղ տեղի ունեցավ շահերի զուգամիտում, մեկին պետք էր մեղավոր կարգել, չէ, և ստեղ Արայիկ Հարությունյանը հետաքաշվում, գալիս է նոր, ընտրվում է կոնսենսուսով ամբողջ Ղարաբաղյան քաղաքական էսթաբլիշմենթի, և 10 օր հետո Ադրբեջանը հարձակվում է, շահեց Ադրբեջանը, շահեց այսօրվա Հայաստանի կառավարությունը, դա ձեր երկու քաղաքական կուսակցությունների, քաղ պայմանագրի և նոր ադրբեջանական կուսակցությունների շահերի համադրման հրաշալի օրինակ է։ Հիմա եկե դարդ եք անում, վայ, մեր տնավեր քույրեր, եղբայրներ, այդքան մտածում եք այս խորհրդանում առաջի օրվանից, դուք չընդունեցիք Արցախի հարցով հանձնաժողով ստեղծելու առաջարկը։ Քանի անգամ եմ ես, մեր ֆրակցիան, հանձնաժողովի անդամները դիմել Ալեն Սիմոնյանին, ասել կա հանձնաժողով մի խորհրդանական համագործակցության, մինիստար եք, բա չարեցիք, բա այդքան ստները ցավում, մեր դիանեիք, ոչ, ձեր համար մեղավոր են բոլորը, մեղավոր կարգելու այդ մոլուցքնա, բանը ասել է նույնիսկ նրան,
որ ապրիլ 24-յան ուղերձով Փաշինյանը ասում է, մեղադրում է զոհերին, ասում է պետականություն չունեցող ժողովուրդը զոհ դարձավ։ Թուրքերը մեղք չունեն, հա՞, պետականություն չունեցող ժողովուրդը եւ դաշնակիցներ անտանտն էին մեղավոր։ Ամփոփեք խնդրում։ Բանը նրան ասավ, որ նույնիսկ Լեմկին ինստիտուտը ձեզ քննադատեց, իրան քննադատեց այդ կեղծարարության համար։ Հիմա դուք եկեք խոսում եք, ուզում ենք հզոր պետություն, ուզում ենք հզոր բանակ, ով չի ուզում։ Բայց բանակն է հզոր, թե պետությունը, ասում եք Հայաստանի Հանրապետությունը քանի քառակուսի կիլոմետր է, ստացածից այն տարածքից, որը ստացել եք, առնվազն 208 քառակուսի կիլոմետրով պակաս է։